Սիրելի քաղաքացիներ, հարգելի գործընկերներ, քննարկմանը ներկայացվում Եվրասիական տեսական միության եւ նրա անդամ պետությունների մի կողմից եւ Սինգապուրի Հանրապետության մյուս կողմից միջև առևտրի ազատ առևտրի մասին համաձայնագիրը։ Թույլ տվեք հակիրճ անդրադարձ կատարել համաձայնագրի կարևոր կողմերին։ Սինգապուրի Հանրապետության հետ ազատ առևտրի համաձայնագրի կնքման բանակցությունները իրականացվել են Եվրասիական տեսական Բարձրագույն խորհրդի 2016 թվականի դեկտեմբերի 26-ի Սինգապուրի Հանրապետության հետ ազատ առևտրի մասին համաձայնագրի կնքման մասով բանակցություններ սկսելու մասին 16 որոշման համաձայն։ Համաձայնագիրը ստորագրվել է 2019 թվականի հոկտեմբերի 1-ին Երևանում։ Հաշվի առնելով Սինգապուրի Հանրապետության առևտրատնտեսական առանձնահատկությունները, բանակցություններն իրականացվել են ինչպես ապրանքների առևտրի, այնպես էլ ծառայությունների և ներդրումների իրականացման մասով։ Սինգապուրի Հանրապետության հետ ազատ առևտրի համաձայնագրի կնքման բանակցությունների անցկացման դիրեկտիվների համաձայն, ապրանքների ծառայությունների և ներդրումների շուկա մուտքի ազատականացման մասով համաձայնությունների հիման վրա պետք է ձևավորվի Սինգապուրի հետ արտոնյալ առևտրի մասով փոխադարձ պարտավորությունների միասնական փաթեթ։ Եվրասիական տեսական միության և Սինգապուրի միջև համաձայնեցվել է փաթեթային համաձայնությունների ամրագրման հետևյալ ձևաչափը. ԵԱՏՄ անդամ պետությունների և Սինգապուրի Հանրապետության միջև համաձայնագիր ապրանքների առևտրի մասով, ԵԱՏՄ անդամ պետությունների և Սինգապուրի Հանրապետության միջև համապարփակ տնտեսական համագործակցության մասին շրջանակային համաձայնագիր, երկկողմ համաձայնագրեր ԵԱՏՄ յուրաքանչյուր անդամ պետությունների և Սինգապուրի Հանրապետության միջև ծառայությունների առևտրի և ներդրումների իրականացման մասով։ Սինգապուրի հետ անցկացվել է թվով 7 բանակցային փուլ, որի շրջանակներում բանակցություններ են տարվել նաև շրջանակային համաձայնագրի կնքման մասով, որի նպատակն է ձևավորել պայմանավորությունների փաթեթ, ապրանքներ, գումարած ծառայություններ, գումարած ներդրումներ ձևաչափով, ինչպես նաև երկկողմ բանակցություններ ծառայությունների առևտրի և ներդրումների իրականացման համաձայնագրերի կնքման վերաբերյալ։ Համաձայնագրի նպատակն է ստեղծել շահավետ միջավայր և պայմաններ փոխադարձ առևտրային համաձայն հարաբերությունների զարգացման և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բնագավառներում կողմերի միջև տնտեսական համագործակցության խթանման համար, ինչպես նաև վերացնել կողմերի միջև առևտրային և ներդրումային խոչընդոտները, նվազեցնել բիզնեսի ծախսերը և բարձրացնել տնտեսական արդյունավետությունը։ Համաձայնագրով ներառված են այնպիսի բաժիններ, ինչպիսիք են ապրանքների առևտուրը, առևտրի պաշտպանական միջոցները, ապրանքների ծագումը որոշելու կանոնները, առևտրի տեխնիկական խոչընդոտները, մաքսային համագործակցությունը և առևտրի դյուրացումը, սանիտարական և բուսասանիտարական միջոցառումները, մտավոր սեփականությունը, էլեկտրոնային առևտուրը, պետական գնումները, մրցակցությունը և էկոլոգիան։ Կողմերի սակագնային պարտավորությունների մասով պետք է արձանագրեմ հետևյալը. ԵԱՏՄ պարտավորություններով ամրագրված անվանացանկը պարունակում է թվով 12,229 ապրանք, որոնցից 4,858 ապրանքատեսակի մասով նախատեսվում է 0% մակսատուրքի կիրարկում համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո, 597 ապրանքատեսակի մասով մակսատուրքի դրույքաչափի իջեցում մինչև 0% 3 տարի հետո, 2,340 ապրանքատեսակի մասով մաքսատուրքի դրույքաչափի իջեցում մինչև 0% 5 տարի հետո, 2,201 ապրանքատեսակի մասով մաքսատուրքի դրույքաչափի իջեցում մինչև 0% 7 տարի հետո և 716 ապրանքատեսակի մասով մաքսատուրքի դրույքաչափի իջեցում մինչև 0% 10 տարի հետո։ Նշված համաձայնագրով նախատեսված է նաև թվով 1517 ապրանքատեսակի մասով հանումներ։ Սինգապուրը վերոնշյալ համաձայնագրով պարտավորություն է վերցնում չկիրառել ներմուծման մաքսատուրքեր ԵԱՏՄ ծագում ունեցող բոլոր ապրանքների նկատմամբ։ Համաձայնագրի վավերացումը պայմանավորված է Եվրասիական տեսական միության շրջանակներում համագործակցությամբ, որը բխում է Հայաստանյապետության կառավարության միջոցառումների ծրագրից։ Հարգելի գործընկերներ, եւ այս ծրագրի ներկայացման վերջաբանում նաեւ ուզում եմ ասել, որ 2022 թվականին նաև էական աճ է գրանցվել Հայաստանյապետության արտաքին առևտրաշրջանառության մեջ և 70%-ով մոտավորապես աճել է Հայաստանի
արտաքին առևտրաշրջան առությունը եւ մենք ունենք 3 երկիր, որոնց հետ մենք արել ենք 1 միլիարդ դոլարից ավել շրջան առություն, դա Ռուսաստանի դաշտությունն է 5 միլիարդից ավել եւ Չինաստանը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Շնորհակալություն։